Պաշտամյան, այժմ հարգելի բարեկամներ, Ծառուկյան պատգամավորական խմբակցության անունից հանդես կգա ազգային ժողովի հարգելի նախագահի տեղակալ պարոն Մելքումյանը, հարգելի պարոն փոխոստնակ, համեցեք։ Հարգելի գործընկերներ, սիրելի հայրենակիցներ, այսօր մեր հանրապետությունը եւ պետությունը կանգնած է կարևորագույն բեկումնային մի շրջադարձի պահին, եւ բոլորս պետք է հասկանանք պահի լրջությունը, պահի լրջությունը։ Ես ուզում եմ հետ գնամ 22 տարի առաջ, 96 թվականի սեպտեմբեր, երբ որ ամբոխը մտավ, ժողովուրդը մտավ ազգային ժողովի շենք, դրանից հետո անընդհատ խոսում ենք, որ եթե 96 թվականի սեպտեմբերին այդ ձևով չգնար իշխանության ձևավորման գործընթացը, երկիրը լրիվ ուրիշ ձևով կզարգանա։ Սա բոլորի շատ գրեթե շատ շատերի կարծիքն է եղել։ Ճիշտ ասած, ես հարաբերության վարչապետի Սերժ Սարգսյանի հրաժարականի օրը իմ գործընկերների հետ գալիս էի Ստրասբուրգից, որտեղ մի քանի ժամ եղանք, բնականաբար հետ եկանք, շատ ցավով արձանագրում էի, թե Մոսկվայի օդանավակայանից ժողովուրդը ինչ ցնծության մեջ էր, հետո ինքնաթիռում, հետո ստեղ այդ հրաժարականի հետ կապված։ Ցավալի բան է, հեշտ բան չի։ Շատ ցավալի բան է։ Եվ երբ որ ես նայում եմ Չիլիի կին պրեզիդենտ Միշել Չաբլետի, որը 2 տարի 2006-10, 14-18 հրաժարականի ժամանակ ժողովուրդը ոնց էր հավաքվել, ուրեմն ստադիոնում եւ լացում էին ամբողջ ժողովուրդը ուրախության, թե այդ կինը ուր է գնում։ Ցավ եմ ապրում։ Կարող ենք մենք արձանագրել այն սխալների չափը, որը պետք է ասենք, այ տեսեք, պարզ բան եմ ասում։ Եթե այսօրվա իշխանությունը վարվող քաղաքականության ընթացքում սխալի չափ է ընկանա, որ ինքը մնալով իշխանության մեջ չի կարող շարունակել բեկում մտնել, իշխանությունը պետք է հեռանա։ Մենք արձանագրում ենք, որ այդ սխալի չափը ընկանա, որ ինքը չի կարող շարունակել, որտեվ բազմիցս այն ինչ որ հիմա ժողովուրդը ասում է, բազմիցս մեր քաղաքական ուժը, մեր առաջնորդը մենք 2009-10 թվականներից ասել ենք։ Ինչի Նիկոլ Փաշինյանը հայտնվեց դրսում պարլամենտից, ինքը օպոզիցիոն, ուրեմն խմբակցության ղեկավարա, չէ՞։ Այդ ո՞նց արեցիք, որ ինքը հայտնվեց այնտեղ։ Այն որ բերում ենք նախագծեր, ես չեմ ասում, շատ պարզ կլինի, որ ասեմ մենակ նախագծերի մերժման ամբարա, բայց որ այդ պետք է աշխատենք, չէ՞, միասին պարլամենտում։ Այդ որ անընդհատ մենք զգուշացնում ենք, որ չի ստացվում աշխատանքը, ասինքն մարդուն տարակ դուրս դրսում պրոցեսներ գեներացրեցիք։ Այ բարիլն էինք, աշխատեինք։ Այ դրա մասին մենք բազմիցս ասել ենք։ Դրա համար եմ ես ասել բազմաթիվ ելույթներում եւ հարցազրույցներում, որ հարաբերության վարչապետը նախագահի ինստիտուտի պայմաններում պետք է ունենա քաղաքական բովանդակություն։ Քաղաքական բովանդակություն, ասինքն լավ մենեջեր լինելը որևէ բան չի նշանակում, դու պետք է կարողանաս աշխատես եւ ժողովրդի հետ։ Եվ երբ որ մենք ասում ենք, որ բայց 100 քանի հազարանոց կուսակցության անդամները, այդ ժողովրդի մարդիկ են, չէ՞, դրանք ժողովրդի մեջ են, բայց ժողովրդի հետ ո՞նց աշխատեցին, որ դրուկ մեկ էլ մեկ տեսակ, որ այդ ժողովուրդը զարթնեց։ Դա ի՞նչ է, բան է, այդ կուտակված էր, չէ՞։ Ձևը իհարկե ամբողջ աշխարհում լուսանողներն են անում։ Եվ երբ որ ստեղ հայտարարություններ արվեցին, որ այն մասին, որ մենք 5 րոպե առաջ գնացինք, և մեր առաջնորդը, և մեր կուսակցությունը հստակ միացել են շարժմանը կալանավորման պահին և դրանից առաջ, և ճիշտ միշտ էլ մենք ժողովրդի կողքին կանգնած ենք եղել, պետք չի խեղաթյուրել այս ամեն ինչը։ Հիմա գանք մի հատ մեր կոնկրետ հարցադրումներին։ Տեսեք, գործազրկություն, աղքատություն, պրոբլեմներ, ինչի հետևանք է դա, որևէ մեկը ձեզանից տեղ չի ձևակերպում, դա քաղաքական մենաշնորի եւ տնտեսական մենաշնորի հետևանքն է։ Այսինքն կար նախագահի ինստիտուտ, նախագահ քաղաքական ունենալով օրենքով, դա ապօրինի չի եղել, օրենքով ունենալով լիազորություններ, չեմ ասում օրենքով արտոնություններ տվել, ունենալով լիազորություններ, բայց զրո հաշվետվողականություն, որը սահմանության հիմքում էր դրված, տալիս էր արտոնություններ, սա գնումների համար, սա ներկրումների համար, սա մյուս խնդիրների համար, այս ամեն ինչը բերում էր փոքր երկիր, տնտեսական ծավալը փոքր է, որ ազդում էր ամեն ինչի վրա։ Սա է ամբողջ խնդիրը, եթե մենք չենք կարողանում ձևակերպենք, որ ես քաղաքական մենաշնորով վերելա տնտեսական մենաշնորի, եւ այնքան գնաց այդ կենտրոնացումը, որ բազմիցս ասել ենք, որ ստեղծված արդյունքը բաշխվում էր ընդամենը մատերի հաշված մարդկանց միջև, ստեղծված արդյունքը բաշխվում էր այդ մարդկանց միջև, որը չէր բաշխում եւ աճը էֆեկտ չունի։ Հիմա որ մենք ասում ենք 7.5% տնտեսական աճ, բայց այդ աճը չի ազդում, դրա բացատրությունը կա թե չկա, թե ասում ենք լավ է 7.5 ունենք, էլի թողաճ լինի։ Ինչի չկա, որովհետև այդ աճը կամ գների աճի հաշվին է, կամ մի 60-70 ձեռնարկության հաշվին։ Ասենք այդ իրացման ծավալը աճեց, շրջանառությունը այդ գործարանների եկան,
հարկերը մի փոքր ավել տվեցին ու ժողովուրդը դրա ազդեցությունը չզգաց։ Այսինքն ի՞նչ աճի մասին է խոսքը։ Աճը այն ժամանակ կլինի, որ այդ աճի մեջ ներգրաված են տասնյակ հազարավոր ձեռնարկություններ։ Հարգելի իմ գործընկերներ, ես շատ չեմ ուզում ծավալվեմ, պետք է հետևյալը ասել, որ նորից եմ կրկնում, մենք կանգնած ենք ջրբաժանի եզրին։ Չեմ ուզում եւ 96-ի համար նորից ասեմ, եւ 2003-ի մասին, բայց եթե մենք այսօր սխալվենք, մենք հետ ենք շպրտվելու 10-15 տարի։ Հիմա ես դիմում եմ իմ գործընկերներին։ Այն եկամտահարկի մասին օրենքը, որ բերել էինք, հետո դրանից մի 4 ամիս հետո եկաք ասեցիք, բերում ենք օրենք։ Այդ ինչի՞ էիք մերժում։ Ինչն էր խնդիրը, որ մերժում էիք։ Որ ասում եք 115 միլիոնը միջացրեք 58 միլիոնի։ Այդ ինչի՞ էիք ասում, որ չէ մերժում եք։ Մտածեք այդ հարցերի շուրջը։ Անելու եք դա։ Հարգելի գործընկերներ, Ծառուկյան դաշինքը հստակ իր գծի մեջ է։ Մեր առաջնորդը եւ մենք ասել ենք, որ 15 կետերին այլընտրանք չկա։ Վարկերի տոկոսադրույքները, եթե հիմա մենք իջացնում ենք, այսօր իջելա դոլարային վարկերը 8-ից 12%։ Բայց մի 5-6 տարի առաջ հնարավոր չէր տոկոսները իջացնել։ Նայել եք, թե ինչի չենք իջացնում։ Միգուցե կար այդ հնարավորությունը։ Միգուցե մի մասը կար, որ այդ հնարավորությունն էր։ Այսինքն մենք ինչ ասենք, պետք է գնանք առաջ լուրջ դեմքերով, ասենք, որ չէ, սխալները կան, դա ուրեմն օբյեկտիվ է, որևէ խնդիր չկա, դրա ռեսուրսը չկա, ասում ենք, թե ոչ պետք է անել։ Ասում ենք ձևը, ոճը, ինչպես պետք է անել։ Մենք հավատարում ենք մեր ծրագրերին, այն ինչ որ հիմա ժողովուրդը պահանջում է, մենք ասում ենք արդեն 2019 թվականներից, եւ մենք արդեն հայտարարել ենք եւ Գագիկ Ծառուկյանը, եւ Ծառուկյան Դաշինքը, եւ Բարգավաճ Հայաստանը, որ ուրեմն համաժողովրդական շարժմանն ենք միացել այն ժամանակին, երբ որ պետք է հենց միանայինք, եւ համաժողովրդական շարժման այսօրվա ներկայացուցիչը վարչապետի թեկնածուն Նիկոլ Փաշինյանն է, իսկ դա նշանակում է, որ միաձայն մենք մեր ձայնը տալու ենք Նիկոլ Փաշինյանին։ Նորակալություն, պարոն փոխոսնակ, եւս մեկ անգամ ներկայացնելու Ծառուկյան դաշինքի պաշտոնական տեսակետը։